Ողջույն, ես վիրաբույժ Գագիկ Թադևոսյանն եմ։ Սկալպել հաղորդման այսօրվա թողարկմանը, կխոսենք կոլորեկտալ քաղցկեղից կամ նույն ինքը ուղիղ և հաստաղու քաղցկեղի մասին։ Հիվանդությունը ամենատարածվածներից է աշխարհում։ Ամեն տարի գրանցվում է մոտ 600 000 նոր դեպք, իսկ 2020 թվականի ԱՀԿ-ի տվյալներով գրանցվել է կոլորեկտալ քաղցկեղի 1.93 միլիոն դեպք 916 000 մահվան ելքով։ Լավ, ձեզ շատ չծանրաբեռնեմ, թողնենք ստատիստիկան։ Հիվանդությունը զարգանում է համր, տարիներ շարունակ հիվանդները կարող են չունենալ արտահայտված նշաններ և առաջին հայացքից առողջ ապրել։ Սակայն դա միայն առաջին հայացքից։ Հաստաղիկի քաղցկեղի զարգացման ռիսկի գործոններն են ծխելը, ալկոհոլի չարաշահումը, անորոշ ծննդակարգը, իոնիզացված ճառագայթների թույլատրելի դոզայից անցնելը, օրինակ ռենգեն կատե, իդեպ սիրելի հայացք, MRT հետազոտությունը իոնիզացված ճառագայթների հետ ոչ մի կապ չունի, MRT-ն չի արձակում իոնիզացված ճառագայթներ, ինչպես ռենգենը կամ կատեն։ Հաջորդ ռիսկի գործոնն է ֆիզիկական պասիվությունը, կիրանալը, ինֆեկցիոն հիվանդությունները, այլ սոմատիկ հիվանդություններ, օրինակ հեմարոյի բարձիթողի դեպքերը, աղտոտված ջուրը և կանցերոգեն նյութերով զմրսված սնունդը։ Հետաքրքիր միտք կա, որ ասվում է, դու դառնում ես այն, ինչ ուտում ես։ Այժմ խոսենք, թե ինչպես պետք է կանխարգելել այս հիվանդությունը։ Ուրեմն, հրաժարվել ծխելուց, պահպանել մարմնի զանգվածի նորման, առողջ սնունդ, շատ օգտագործել բնական մրգեր և բանջարեղեններ, ամենօրյա ֆիզիկական ակտիվություն, ալկոհոլի սահմանափակ կիրառում, պաշտպանվել իոնիզացնող և ուլտրամանուշակագույն ճառագայթներից, հնարավորինս մաքրել օդը այն տարածքներում, որտեղ գտնվում եք, երկար ժամանակ անցկացրեք մաքուր օդին։ Հիվանդության կանխարգելման ամենակարևոր մասն է վաղ ախտորոշումը և սքրինինգները, որի հետ կապված առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ստորագրել է դեկլարացիա հիվանդության կանխարգելման ուղղությամբ քայլեր ձեռնարկելու և արագացնելու տարվող աշխատանքները։ Հարգելիներս, Հայաստանում ևս տարվում են աշխատանքներ այս ուղղությամբ, և դուք շուտով հնարավորություն կունենաք հետազոտվելու, այս մասին կխոսենք մոտակա հաղորդումներից մեկում։ Հիվանդության վաղ ախտորոշման համար անհրաժեշտ է վիրաբույժին դիմելու գիտակցության մակարդակի բարձրացում մարդկանց լայն շրջանակներում, տեղեկացվածություն կամ իրազեկում հիվանդության ախտանիշների մասին, որոնցից են հաճախակի փորլուծությունները կամ փորկապությունները, ցավերը հիմնականում որովայնի ստորին շրջանում, այրան կամ լորձի հետքեր կղանքում, հեմոգլոբինի ցածր մակարդակ, չհիմնավորված քաշի անկում, ախորժակի բացակայություն, փքվածություն, վաղ ախտորոշման համար նաև անհրաժեշտ է անցնել հետազոտություններ, որոնցից են այրան և կղանքի հետազոտությունները, քաղցկեղային մարկերների որոշումը և իհարկե ձեր այդքան չսիրած կոլոնոսկոպիան, որը իդեպ այժմ կատարում ենք անզգայացմամբ։ Եվ երրորդ, ուղղորդվել վիրաբույժի մոտ, հնարավորինս կանխելով ձգձգումները և մյուս ֆակտորները հիվանդության մասնագիտացված բուժում ստանալու համար։ Այստեղ կարևոր է նաև սքրինինգային ծրագրերը, մինչ ախտանիշների ի հայտ գալը, խիստ հսկելով նրանց որակը, այս դեպքում կարևոր է հաշվի առնել հիվանդների 50+ տարիքը և ռիսկի գործոնների ազդեցությունը։ Հայտնաբերելով պաթոլոգիկ պրոցես, այցելուին կատարվում են բոլոր անհրաժեշտ հետազոտությունները, և եթե ախտորոշվում է հաստաղիկի քաղցկեղ, ապա իրականացվում է հիվանդության տվյալ փուլին համապատասխան մասնագիտացված բուժում։ Իհարկե, ընդհուպ նաև վիրահատական։ Այստեղ կարևոր է, որ նշեմ հաստաղիկի քաղցկեղի լապարասկոպիկ վիրահատության մասին, երբ չնչին տրավմատիզացիայով կարելի է հեռացնել ուռուցքը և շարունակել առողջ ապրել։ Իմ ձեռքում է լապարասկոպիկ գործիքներից մեկը։ Ձեզ հետ էր երևի արդեն սիրելի դարձած վիրաբույժ Գագիկ Թադևոսյանը։ Դուք ունեք առողջ լինելու իրավունք, իսկ մենք կօգնենք ձեզ առողջությունը պահպանել և բուժվել։ Բաժանորդագրվեք Doctors Room-ի YouTube-յան ալիքին, իմ Instagram-ին, Facebook-ին և մենք սիրով կպատասխանենք ձեզ սուզող բոլոր հարցերին։